Չինաստանի ղեկավար Սի Ցինփինը Պեկինում ընդունել է երրորդ պաշտոնական այցով Չինաստանում գտնվող Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցին։ Հանդիպումը տեղի է ունեցել Պեկինի Դիաոյութայի պետական նստավայրում։ Շոլցը Չինաստանը ժամանել ապրիլի 14-ին Պեկինում նաբանակցություններ կվարի նաև Չինաստանի ժողովրդական հանրապետության պետական խորհրդի վարչապետի հետ, որի ընթացքում նախատեսվում է քննարկել առևտրային հարաբերությունները, Ուկրաինայի հակամարտությունը եւ իրավիճակը մերձավոր արևելքում։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները դիվանագիտական ջանքեր է գործադրում Մերձավոր Արևելքում, փորձելով կանխել Իրանի եւ Իսրայելի միջև լարվածության հետագասրումը։ Այդ մասին Բլինքենը հայտարարել է Իրաքի փոխվարչապետ Մուհամմեդ Թամիմի հետ հանդիպմանով, այցով գտնվում է Վաշինգտոնում։ ԱՄՆ պետքարտուղարի խոսքով վերջին 36 ժամվա ընթացքում դիվանագիտական պատասխանի շուրջ համակարգման աշխատանքներ են իրականացվում, փորձելով կանխել էսկալացիան։ Նա նշել է, որ սերտ կապի մեջ են տարածաշրջանի գործընկերների հետ, ինչը շարունակական է լինելու նաև առաջիկայում։ Իրանը չի ողջունում էսկալացիան տարածաշրջանում, սակայն եթե Իսրայելի ռեժիմն արկածախնդրություն է փնտրում, ապա Իրանի հաջորդ պատասխանը կլինի ավելի ուժեղ եւ ավելի ընդգրկուն։ Երեկ հայտարարել է Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Դեյվիդ Քեմերոնի հետ հեռախոսազրույցի ժամանակ։ Իրանցի դիվանագետը շեշտել է, որ Մերձավոր Արևելքում ճգնաժամերը բխում են Իսրայելի օկուպացիոն ռեժիմի կործանարար դիրքից։ Քեմերոնն իր հերթին մտահոգություն է հայտնել տարածաշրջանում լարվածության աճի կապակցությամբ, մասնավորապես Իսրայելի ցամ բիրանի հարվածներից հետո։ Վրաստանում օտարերկրի ազդեցության թափանցիկության մասին օրենքի ընդունման դեմ անցկացված ցույցի ընթացքում տեղի ունեցած բախումների հետևանքով կամ եկ դուժած։ Պոստիկանությունը հայտնել է 14 ձերբակալվածի մասին։ Վրաստանի խորհրդարանի շենքի մոտ բողոքի ակցիան սկսվել է ապրիլի 15-ի առավոտյան, երբ խորհրդարանի իրավական հարցերով հանձնաժողովը քննարկել է այսպես կոչված օտարերկրյա գործակալների մասին աղմկահարույց օրենքի նախագիծը։ Նշվում է, որ շուրջ 12 ժամ տևած քննարկումներից հետո հանձնաժողովն ի վերջո դրական եզրակացություն է տվել օրենքի նախագծին։ Ռուսաստանում գետերի գարնանային վարարման հետևանքով հեղեղումների ենթարկված Կուրգանի մարզի ղեկավար Վադիմ Շումկովը հայտարարել է, որ մարզկենտրոնին ջրի հսկայածավալ ալիք է մոտենում։ Բացի Տոբոլի սեփական ջրերից եւ նրա մեջ թափվող աղբյուրների ջրերից, Ղազախստանից հոսում է ավելի քան 1 միլիարդ 300 միլիոն խորանարդ մետր ջուր, ինչը ըստ ջրային ռեսուրսների դաշնային գործակալության կրկնակի գերազանցում է 1994 թվականից ավելը։ Ջրհեղեղի գլուխը այժմ գտնվում է Կուրգան քաղաքից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Շումկովը ջրհեղեղի գոտում նված բնակավայրերի բնակիչներին կրկին կոչ արել տարհանվել։ Բնակելի տներ են ողողվել Օրենբուրգի, Սամարայի, Կուրգանի և Օմսկի մարզերում։ Օրենբուրգի մարզում պահպանվում է հեղեղումների առավել բարդ իրավիճակ։